Կոնկրետ մեր Զեյթունի մասայում դու չես կարա աշխատես, օրինակ, շատ մեծ բարձր թվերով։ Այսօր այցելել եմ Զեյթուն, որպեսզի կատարեմ դիմահարդարում և վարսահարդարում։ Սրահում զգուշացրել եմ, որ ցանկանում եմ կատարել վերջին զանգի դիմահարդարում և ինձ իրոք հետաքրքիր է, թե ինչպիսի արդյունք կստանանք։ Ինչքանով եք անում այս դիմահարդարումները սովորաբար, ինչքան եք վերցնում։ Այս առհասարակ դիմահարդարումը 9000-ից 13 թախիչով, այդ։ Քանի որ տարածքը միանշանակ կապ ունի, այսինքն ինչ տարածքում ես դու աշխատում։ Կոնկրետ մեր Զեյթունի մասայում դու չես կարա աշխատես, օրինակ, շատ մեծ բարձր թվերով, բայց աշխատում ես շատ լյուքս դասի կոսմետիկայով, բայց անում ես միջին կարգի գնայինը, որովհետև չես կարա, պրոստը չես կարա ավել անես։ Հասկացա։ Բայց ձերը լյուքս է կոսմետիկա։ Այո, ամբողջը։ Հեսա վերջում դա էլ, հա, կնկարենք։ Որ մարդիկ տեսնեն, էլի։ Իրականում, հա, տենց է, Երևանից դուրս արդեն գնային իջնում է ամեն ինչ։ Բայց գիտեք, ինչ կա հետաքրքիր, որ այստեղի մարդիկ, Զեյթունի մարդը, հա, ես կոնկրետ Զեյթունից եմ, դրա համար եմ Զեյթունից խոսում, Զեյթունի տարածքի մարդը կարա գնա քաղաք, 20 000 վճարի կոսմետիկային, որովհետև ինքը շատ սենց անունով ինչ որ բանի, հա, սենց, բայց այստեղ կարող է չվճարել։ Դե իրականում ինչքան էլ ցավոտ է, հիմա անունը շատ կարևոր է։ Ավելի շատ մարդիկ գնում են անունի վրա, քան օրինակ կատարած աշխատանքի։ Համաձայն եմ, համաձայն։ Իսկ քանի տարի այս ոլորտում եք դուք աշխատում։ Արդեն երևի 7։ 7 տարի աշխատում եք։ Քանի տարեկան եք դուք։ Ինչքան կտաք։ Մի հատ էդի պարզենք, ինչքան կտաք։ 27, 31։ 31։ Համարյա մոտիկ է։ Համարյա։ Հա, 31։ Բայց ում մոտ եք սովորել մեյքափ անել։ Սովորել եմ, բայց ես տենց անուններ չէի ուզեի տայի։ Շատ-շատ տենց օնլայն կուրսեր եմ շատ անցնում այս պահին, բայց հիմքը вообще Ռուս բլոգեր, ռուս մեյքափ արտիստների մոտ, հա։ Չէ, вообще մասնագիտությամբ քույր կոսմետոլոգ եմ, այսինքն պալիբոմու հիմքը ունեցել եմ։ Հա, հա։ Սովորելը, ուղղակի սովորել եմ հայտնի դիմահարդարի մոտ, ուղղակի կոնկրետ անուններ չեմ ուզում տալ, բայց դրանից հետո այս պահին Այսինքն գոհ չես եղել։ Տոնը դրեցինք, հիմա ասեմ ինչ եմ, հա, ես ուզում, քանի որ շորս դեղին է լինելու, ուզում եմ սենց մեջտեղը, աչքի մեջտեղի հատվածը լինի դեղին, այս հատվածը, այս մասերը կարա սպիտակի խառնուրդ լինի, այսինքն սենց պլավնի ինքը գնա։ Ու կարաք մի քիչ վրեն փայլ դնեք, որ ինքը սիրուն աչքերս փայլի։ Դե շրթունքներն էլ նյութ կանեք։